Բարև ձեզ։ Ուրեմն այս խնդիրը մեզ պահանջում է, որ մենք ստեղծենք ուրեմն JSON.stringify ֆունկցիան, բայց ինքնուրույն, okay? Առաջարկում եմ ինքնուրույն փորձեք, ուրեմն այդ խնդիրը գրված է վիդեոյի տակ, կարդացեք, փորձեք ինքնուրույն գրել։ Իսկ հիմա ուրեմն տեսնենք ինչպես կարող ենք միասին գրենք։ Ուրեմն այս անունով ֆունկցիա պետք է ստեղծենք, դենց որ եկեք դենց հեր անենք ստեղ function sub։ Հիմա, որը ընդունում է ինչ-որ մի արժեք, input, իսկ մենք այդ արժեքը չգիտենք ինչ է։ Okay, նախ եւ առաջ եկեք վերհիշենք ինչ արժեքներ կան JavaScript-ի մեջ։ Ինչ ենք սովորել մենք։ Մենք սովորել ենք undefined, null, nan, այլ ինչ ենք սովորել։ Ուրեմն number, boolean, string, array եւ object, չէ՞։ Okay, հիմա եկեք ստուգենք, ուրեմն եկեք ստուգենք նախ եւ առաջ, եթե stringify.json-ը կանչենք undefined-ով, ինչ պետք է վերադարձնենք։ Ու նախ եւ առաջ եկեք հասկանանք, երբ որ մենք json.stringify կանչում ենք undefined-ով, ինչ է վերադարձնում եւ ըստ դրան որոշենք։ Դենց որ անում ենք json.stringify undefined։ Եվ սա դնում ենք ինչ որ փոփոխականի մեջ եւ debugger-ով ուսումնասիրում ենք։ Run ենք անում։ Okay, ինչ կա A-ի մեջ, հենց մի հատ պահենք մուկը վրա, undefined։ Հետաքրքիր է, այսինքն երբ որ input-ը undefined է, output-ը, այսինքն պատասխանը, ելքը, նաև undefined է։ Նենց որ, դենց էլ անում ենք։ Ըստ այդ օրենքի, if եթե input-ը undefined է, ապա պատասխանը պետք է լինի undefined։ Այսինքն այստեղ կարող ենք վերադասնենք կամ undefined կամ input, նույն բանն է, եկեք input, ի՞նչ տարբերություն։ Okay, իսկ ինչ է լինում, երբ որ null է մտնում մեջը։ Հաջորդ քայլը։ Գիտեք ինչ, որպեսզի տենց քայլ հատ ցած չստուգենք, եկեք միանգամից լիքը բան ստուգենք։ const b թող լինի json.stringify, հաջորդ ինչներ նեն, ինչ կվերադարձնի, const c json.stringify, ինչ որ թիվ, ասենք թե sense բան, const d json.stringify boolean, ասենք թե true, դա ոնց կվերադարձնի, եւ const abcde json.stringify boolean ինչ որ տեքստ։ Okay, եկեք տեսնենք իրանց վիճակը, հա, երբ որ մենք աճում ենք json.stringify, ոնց է վերադարձնում, որ սովորենք եւ այս նույն օրենքները մենք դնենք մեր ֆունկցիայի մեջ։ Okay, եկեք ուրեմն debugger-ը բացենք, աշխատացնենք եւ հասկանանք, ուրեմն երբ որ մենք null ենք փոխանցում, a-ը ինչ է ստացվում։ Մինոպե։ Հա, այս աստերա։ A-ը ինչ է։ Ա, հետաքրքիր է։ Null, բայց տեքստային null։ Okay։ Հետաքրքիր է, այսինքն ինքը վերադարձնում է null տեքստի մեջ։ Իսկ nan, երբ որ տալիս ենք, նայեք ինչ հետաքրքիր է։ Ինքը վերադարձնում է տեքստային null։ Այսինքն, երբ որ ինքը nan է, եւ երբ որ ինքը null է, երկու ժամանակ էլ ինքը վերադարձնում է տեքստային null։ Հետաքրքիր է, այս օրենքները մենք պետք է միտեղ գրենք, որ չմոռանանք։ Ուրեմն nan-ը, ես ուղղակի ստեղ գրում եմ, որ հիշեմ, nan-ը եւ null-ը պետք է վերադարձնեն տեքստային null։ Okay, հիշեցինք։ Էլ ինչ կա ստեղ։ Երբ որ ուրեմն թիվ է, նա վերադարձնում է ուղղակի տեքստային թիվ։ Okay։ Երբ որ boolean-ը վերադարձնում է ընդհանրապես տեքստային boolean, իսկ երբ որ տեքստ է, ինքը վերադարձնում է տեքստ, բայց որը փաթաթած է չակերտներով։ Այդ չակերտը տեքստ են։ Okay։ Սա ոնց սա այս չակերտները տեքստային մասը չի։ Սա ընդհանրապես ասում է, որ null-ը տեքստ է։ Okay։ Բարձ։ Բայց ստեղ նայեք, չակերտների մեջ կան չակերտներ։ Դա նշանակում է այդ ներքին չակերտները հենց տեքստ են։ Okay, ես ասացի ցտամ ինչպես կարելի է արտահայտել ներքին շակերտներ որպես տեքստ։ Դրա մասին հեզա խոսանք։ Բայց okay, եկեք ուրեմն այս գոնե null-ը, nan-ը, թիվը եւ boolean-ը հեսա լուծենք օրենքներով։ Ուրեմն մենք հասկացանք, որ եթե input-ը ապա null է, այդ ժամանակ մենք պետք է վերադարձնենք null, բայց որպես տեքստ։ Իսկ ինչպես կարելի է արժեքը դարձնել որպես տեքստ։ Դե շատ բարձ, կարող ենք այսպես անենք։ Չէ՞։ Okay. Այտենց կամ կարող ենք plus input, դե input-ը եթե null-ը, նույն բանն է ստացվում վերջում։ Okay. Այտենց։ Nan-ի ժամանակ ինչ է լինում։ Դե nan-ը ինչ է, ինքը գիտենք որ թիվ է եւ is nan-ը վերադարձնում է true, չէ՞։
բայց մենք ստեղ թիվել ունենք, նենց որ եկեք միանգամից այս երկուսը կպցնենք իրար եւ ստուգենք այսպես. Եթե ինքը թիվ է, եթե type of input-ը թիվ է, մտանք ստեղ, հիմա ներքյում, եթե ասում ենք if is nan input, հիմա եթե nan է, ապա այդ ժամանակ, հիշում եք, մենք պետք է վերադարձնենք null, բայց ոչ թե input, այլ ստեղ null. Հիշում եք, չէ, nan-ը այն տարօրինակ բանն էր, որ երբ որ մտնում ադ որպես nan, դուրս է գալիս որպես null, որպես text-ային null. Լավ, իսկ մնացած բոլոր դեպքերում վերադարձնում ենք թիվը որպես տեքստ, նենց որ ոնց եք վերածում թիվը տեքստին, էլի սենց չակետներում գումարած, այսինքն կպցրած արժեքը, input, ահա, խնդրեմ, այսինքն ինչ է ստացվում, որ երբ որ մեզ տրվում է undefined, վերադարձնում ենք undefined, եթե մեզ տրվում է null, մենք վերադարձնում ենք տեքստային null, okay, այսինքն սա կվերադարձնի սենց մի բան, null. Իմիջիալոս մենք կարող ենք տենց էլ վերադարձնենք, մենք կարող ենք սրա տեղը անենք այսպես։ Նույն բանն է ստացվում։ Ստեղ կարող ենք եւս վերադարձնենք տեքստային null, իսկ ստեղ պետք է վերադարձել տեքստային այդ թիվը։ Այսինքն եթե մեզ տրվում է օրինակ 23, մենք պետք է վերադարձնենք ոնց որ չակետների մեջ 23, հա, տեքստային 23։ Okay, այսքանը ուրեմն արեցինք, boolean-ի դեպքում ինչ էր, boolean-ը ուղղակի էլի, որ տեքստային boolean-ը վերադարձնում, նենց որ if type of input is boolean, ստուգում ենք, եթե մեր տրված արժեքը boolean-ը, ապա այդ ժամանակ վերադարձնում ենք տեքստայինավորված այդ արժեքը, չէ, այդ էլ էր պարզ։ Ահա, այ հիմա եկանք string-ին։ Ուրեմն string-ի մի հատ օրինակ վերցնենք։ Օրինակը կարող է լինի sense բան, չէ՞, hello world։ Չէ՞, դա մի օրինակ է։ Բայց մեզ պետք է վերադարձնել նենց, որպեսզի իր մեջ լինի չակերտ։ Բայց եթե իր մեջ չակերտ ենք դնում, նայեք ինչ է ստացվում։ JavaScript-ը կարծում է, որ չակերտի սկիզբը սա է, վերջը սա է, եւ ստեղ չի հասկանում ինչ է կատարվում եւ error-ներ է տալիս, ասում է ինչ որ լեզվի սխալներ եք թույլ տվել կոդի մեջ, ասես բան չի լինի։ Ուրեմն նայեք ինչ է ստացվում։ Եթե մենք ուզում ենք ներսում, եկեք ես ամեն ինչը ջնջենք։ Եթե ուզում ենք ներսի այդ տեքստի մեջի հենց որպես արժեք ունենանք այդ չակերտը, մենք պետք է անենք, այսպես ասած, escape։ Այսպես գծիկ ենք տնում, այսպես։ Որ նշանակում է հիմա հաջորդ character-ը, հաջորդ չակերտը կամ հաջորդ այն ինչ որ մենք անում ենք, դա հատուկ է, ինքը ոնց որ կոդային չակերտ չի, ինքը չի փակում մյուս չակերտը, այլ ինքը տենց ուղղակի ընդունի որպես արժեք, ահա, այսպես։ Այսա նույնն է ինչպես որ տեքստային սա, տեքստային, այսինքն տեքստի մեջ կա մի հատ չակերտ։ Նայեք ստեղ, եկեք ուղղակի alert անենք սա, որ տեսնեք։ Մի հատ էս ամեն ինչը ջնջեմ։ Եվ alert անեմ սա։ Տեսնեք ինչ կստանամ։ Մի հատ չակերտ։ Okay? Այսինքն չակերտը նույն այդ ներքին ինֆորմացիան է, ոնց որ ABC անեմ ստեղ։ ABC։ Հիմա եթե ես ուզենամ այդ ABC-ին չակերտներով փակեմ, ես կանեմ sense escape չակերտ, ստեղել escape չակերտ, այսինքն այս ամեն ինչը, այսքանը ներքին արժեքն է տեքստի։ Դրսի չակերտները ընդհանրեն ասում է, որ այն ինֆորմացիան, որը իր մեջ է, տեքստը։ Այսինքն հիմա ես եթե run անեմ, ինչպես տեսնում եք, ես ստացա չակերտ ABC չակերտ։ Այդ չակերտը այդ արժեքն է տեքստի մեջ։ Okay. Ահա, ուրեմն ինչա մեզ պետք անել, երբ որ տեքստ է լինում, մեզ պետք է անել սենց մի բան, մեզ պետք է ուրեմն if type of input իրոք տեքստ է, string, ապա այդ ժամանակ ինչ է մեզ պետք անել, մեզ պետք է վերադարձնել, ուրեմն չակերտ ենք սարքում, որին կպցնում ենք տրված տեքստը, input-ը իր ներքից, եւ որին կպցնում ենք էլի չակերտ։ Այսինքն ինչ է ստացվում, որ եթե ներքին input-ը տեքստը, որի մեջ կար ABC, մի րոպե, comment-ի մեջ գրեմ, ABC, ասենք թե input-ը ABC-ի է, չէ՞, մեզ պետք է վերադարձնել այսպես, որպես, այսինքն չակերտ ABC չակերտ, որպես ինֆորմացիա, որպես տեքստի ներքին ինֆորմացիա,
Okay. Okay, et el aretsink. Հիմա եկեք ուրեմն ստուգենք այս ամեն ինչը։ Մի րոպե, մի վարկյան, մի հատ հետ բերեմ այդ այն alert-ները։ Etcher. Այս, ահա։ Այս էլ հետ բերեմ։ Okay. Հիմա եկեք ստուգենք այս ամեն ինչը։ Այսինքն մի հատ կանչենք JSON stringify այս արժեքով, մի հատ էլ կանչենք մեր ֆունկցիային այս արժեքով ու հաստատենք, որ նույնն են, okay? Okay, հենց որ եկեք alert անենք, եթե սա կանչում ենք նույն null-ը, կանչում ենք մեր function-ին, որը կոչվում է stringify JSON, չէ? JSON null. Okay, հետո ստեղ ուրեմն alert ենք անում, եթե nan-ով կանչենք, stringify JSON nan, հետո ստեղ ասում ենք նույնն է արդյոք, երբ որ մենք կանչում ենք stringify JSON.stringify եւ stringify JSON 234 հետո էլի փորձում ենք ստուգել, եթե JSON stringify true-ն հավասար է իրոք մեր stringify JSON true-ին։ Եվ նորից մենք alert ենք անում, մի րոպե, alert, սա թե հավասար է մեր stringify JSON, երբ որ մենք այդ նույն տեքստը վերցնում ենք եւ փոսենք տալիս ստեղ։ Ինչ է ստացվում, այսինքն մենք այս բոլոր արժեքների համար ստուգում ենք սովորական JSON stringify ինչ կվերադառնցներ եւ ստուգում ենք դա մեր ստեղծածի հետ։ Ուզում ենք հաստատել նույննա, թե չէ։ Okay. Հիմա տեսնենք, մենք հույսով ենք բոլոր alert-ները կլինեն true, եթե false ստանանք, ուրեմն ինչ որ մի բան սխալ ենք արել։ Եկեք աշխատացնենք։ True. Սա true էր։ Թույն, շատ լավ է։ Ուր այսինքն մենք այս տիպի արժեքները բոլորը ճիշտ ենք կոդավորել, հա, իրանց օրենքները։ Okay, բայց ինչ մնաց։ Եկեք նայենք։ Okay, դե մնաց ընդամենը array-ը, զանգվածը եւ օբյեկտը։ Okay, դե եկեք իրանց հարցները լուծենք։ Ուրեմն, եթե զանգված է if, ինչպես կարող ենք ստուգենք զանգված է թե չէ։ Array.isArray. Array.isArray, այսպես input։ Այսինքն, ստեղ ստուգում ենք, եթե զանգված է, ապա, եկեք սենց անենք։ Հիշում եք JSON-ը ինչ է անում, երբ որ զանգված է ստանում։ Ասենք թե ես էլ չեմ հիշում, եկեք ստուգենք։ Ինչու՞ չէ։ Եկեք ուրեմն const b թող լինի json.stringify եւ տանք իրան մի հատ զանգված, որի մեջ կասենք թե 1 2 3, 1 2 եւ 3։ Օրինակ։ Եվ debugger դնենք ստեղ եւ վերհիշենք b-ն ինչ է լինելու, okay։ Եկեք աշխատացնենք։ B-ն ինչ է։ Նայեք, b-ն տեքստ է, որի մեջ կան ցած բլոկեր, իր մեջ կան արժեքները եւ ամեն արժեքի մեջտեղը կա ստորակետ։ Okay։ Այսինքն մեզ ինչա պետք անել։ Մեզ պետք է ստեղծել, վերադարձնել այդ բլոկերը, բլոկերը։ Որի մեջտեղը իր արժեքներն են, ամեն մեկի կողքը ստորակետով, չէ՞։ Այսինքն ստեղ մենք անում ենք input, որը հենց այդ զանգվածն է, .map։ Map-ը ինչ է անելու։ Map-ի ժամանակ մենք ամեն արժեքի համար կանչելու ենք stringify JSON։ Մի րոպե։ Ուր է մեր map-ը, հեսա։ Stringify JSON եւ հետո դա join կանենք, կկպցնենք իրար ստորակետներով։ Հա՞։ Բացատրեմ։ Map-ը ինչ է ընդունում որպես argument։ Ինչ ենք տալիս map-ին։ Տալիս ենք իրան ֆունկցիա, չէ՞։ Հիմնականում ֆունկցիա մենք հենց ստեղ գրում ենք, չէ՞։ Ասենց գրում ենք մի հատ function, որը ընդունում է ինչ որ արժեք, տա-տա-տա եւ այլն։ Իսկ stringify JSON-ը ի՞նչ է։ Ինքը ֆունկցիա է, չէ՞։ Okay, դե ուրեմն ոչ մի օրենք չեն խախտում ստեղ։ Մենք ասում ենք input.map ամեն արժեքի համար ուզում ենք կանչենք մեր stringify JSON-ը եւ այն ինչ որ ինքը վերադարձնի, map-ը կդնի այդ նոր զանգվածի մեջ եւ կվերադարձնի մեզ։ Այդ նոր զանգվածը հետո մենք join կանենք, այսինքն արժեքները կկպցնենք իրար ստորակետներով եւ կստանանք մի հատ տեքստ, որը կպցնում ենք այս դրսի տեքստերին եւ ստանում ենք ընդհանուր այդ զանգվածի տեքստը, տեքստային իրավիճակը։
Այս օրինակում ինչ է ստացվում, որ ինքը կստուգի, որ ուրեմն կա զանգված, որի մեջ կա 1 2 3, այդ 1 2 3-ով ինքը կպտտվի map-ի մեջ։ Եվ ամեն այս արժեքի համար ինքը կկանչի stringify JSON, այսինքն ինքը stringify 1-ը կանի, stringify 2-ը կանի, stringify 3-ը կանի, կստանա նոր զանգված, որը ունի stringify 1, stringify 2, stringify 3, հետո այդ ամեն ինչը join-ով ինքը կպցնում է իրար ստորակետներ իրար մեջ։ Եվ հետո կպցնում ենք այս սրանց դուրսը եւ ստանում ենք նույն բանը։ Հիմա եկեք ստուգենք, այն ինչ որ մենք արել ենք նույնը, ինչ որ JSON.stringify-ը կաներ, նենց որ alert, տեսնենք սա արդյոք հավասար է մեր գրվածին։ Այսինքն stringify JSON, որին նորեն տալիս ենք նույն արժեքը, 1 2 3, տեսնենք նույնն է լինելու թե չէ։ Նույնն է լինելու։ Շատ լավ։ Okay. Լավ, դա զանգվածը։ Ինչը մնաց, մնաց օբյեկտները։ Okay, դե եկեք ուրեմն հասկանանք։ Դե եթե SL չի, մնացած դեպքերում օբյեկտը։ Նենց որ եկեք անենք ուրեմն object.keys, որպեսզի ստանանք բանալիները այդ օբյեկտի input։ Սա ուրեմն կտա մեզ բանալիները, չէ՞։ Const keys, ասենք թե։ Հիմա եկեք այս keys.for միրոպե ինչ ենք անում, object-ը մի հատ վերհիշենք object-ի իրավիճակը, հա, ինքը ինչ պետք է վերադարձնի։ Նենց որ եկեք մի հատ ստեղ անենք const d json.stringify եւ ինչ որ մի parse object, եկեք մի հատ object տանք, որի մեջ կա, չգիտեմ, name, Joe, age 12, ասենք թե։ Եվ ստե debugger դնենք, որ հասկանանք այս դին ինչ վիճակում պետք է հայտնվի, այնց որ ասենց ենք անում, run ենք անում, դին ինչ ունի իր մեջ։ Okay, ուրեմն ինքը ունի ասենց այդ խուճուճ փակագծերը ամեն կողմից, եւ մեջտեղ ուրեմն ամեն բանալին, ինչպես տեսնում եք, փաթեթավորված է չակերտներով։ Okay, դա չի նշանակում տեքստ, դա նշանակում է հենց չակերտները արժեք են մեր ընդհանուր JSON տեքստի մեջ, որի մեջ կա ուրեմն, okay, ուրեմն ամեն բանալին, այս հիշենք, պետք է փաթեթավորվի ուրեմն չակերտներով, հետո կա colon, հա, այդ երկու այդ կետանոցը, այդ հայկական վերջակետը, հա, եւ կա արժեքը, եւ կան այդ զույգերի մեջտեղը ստորակետներ, հա, okay, լավ, դե եկեք սենց անենք այդ ժամանակ։ Ուրեմն եկեք սենց անենք այդ ժամանակ։ Եկեք ուրեմն նախ եւ առաջ մոռանանք սա մասին։ Մենք պետք է վերադարձնել մի հատ սենց բան։ Կպցրած մի հատ հակառակ կողմինին հետ։ Սենց բան։ Եվ իր մեջտեղը պետք է բոլոր զույգերը նկարել մեջտեղները ստորակետներով։ Okay, ամեն բանալու համար, այսինքն մենք պետք է ստանանք մի հատ զույգ։ Հետո այդ բոլոր զույգերը կպցնել իրար ստորակետներով։ Այս map-ը պետք։ Եկեք տընցել անենք։ Ուրեմն ինչ ենք անում ստեղ։ Վերցնում ենք այս object.keys։ Դնում ենք ստեղ։ Անում ենք .map։ Map-ը ինչ է անում։ Դա եկեք ստեղծենք այդ ֆունկցիան, որը կորոշի map-ը ինչ է անում։ Map-ը ինչ է անում։ Ստեղ ստանում է մի հատ բանալի, չէ՞։ Ամեն բանալիով մենք պատտվում ենք, հետևաբար սա ստանում է մի բանալի։ Մենք պետք է վերադարձնել, ուրեմն նախ եւ առաջ պետք է նկարել այդ բանալին շակերտների մեջ։ Նենց որ մենք ուրեմն անում ենք sense բան, կպցնում ենք իր մեջտեղը key, էլի անում ենք sense բան։ Սա ուրեմն մեզ ընդհանրապես կտա բանալիները, չէ՞։ Okay, բայց հետո բանալից հետո մեզ պետք է ուրեմն այս նշանը, չէ՞, այդ նշանը, երկու կետերը, եւ հետո արժեքը։ Okay, դե եկեք դա կպցնենք ուրեմն JSON միրոպե, մեր ֆունկցիան կանչենք stringify json արժեքով։ Իսկ արժեքը ո՞նց ենք ստանում, input, ահա, արժեքը ո՞նց ենք ստանում, input key։ Չէ, սա կս եկեք սենց անենք, որ ավելի հեշտ կարդացվի, const value, ահա, հիմա ստեղ ասենք տալիս value, այսինքն ինչ է ստացվում, որ ստեղ մենք նկարում ենք բանալուն, բանալի անունը, որը չակերտների մեջ է հայտնվում, հետո այդ երկու կետը, հետո արժեքը,
Իսկ արժեքը թող որոշի իրավիճակը stringify.json։ Okay։ Եկեք նենց որ հիմա համեմատենք այս stringify JSON.stringify կանչել այս օբյեկտով մեր ֆունկցիայի հետ։ Նենց որ եկեք alert անենք։ Սա stringify, ահա, եւ մերը stringify JSON մերը համեմատենք իրար հետ եւ այս նույն օբյեկտը փոխանցենք երեք ինչ որ ավելի պարզ լինի const a-ի թող լինի sense եւ a-ը փոխանցենք եւ ստեղ եւ ստեղ տեսնենք նույնն են թե չէ նույնն են հա ինչ լավ է այսինքն ինչ է ստացու հիմա եկեք ստուգենք այս շատ ավելի միածտեղ օրինակը դրված միած շատ մեծ օբյեկտով որի մեջ կան զանգվածներ որի մեջ կան լիքը ինֆորմացիա եկեք դա ստուգենք նույնն է ստացվելու մերը եւ մեր գրված stringify json-ը եւ json stringify-ը const data թող լինի դա հիմա եկեք ստուգենք ուրեմն alert եթե մենք անցնենք json.stringify այդ data-ով ինքը նույնը կլինի ինչպես որ մեր stringify json-ը data-ով տեսնենք նույնն է թե չէ նույնն է հա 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 Okay, հիմա եկեք ուրեմն մի հատ էլ ուրախadir անցնենք կոդի մեջը վրայով, որպեսզի հասկանանք ոնց է սա ինչի աշխատում։ Ուրեմն մենք ստեղծել ենք մի հատ ֆունկցիա, որը կոչվում է stringify.json։ Ինքը վերցնում է ինչ որ մի արժեք։ Այդ պահին մենք չգիտենք ինչ տիպի արժեք է, այնպես որ պետք է ստուգենք։ Փորձում ենք հասկանալ ինքը undefined է, թե չէ։ Եթե undefined է, վերադարձնում ենք no undefined։ Եթե null է, մենք վերադարձնում ենք ճակատների մեջ null, հա, այդ տեքստը null։ Եթե թիվ է, մենք ստուգում ենք, օքեյ, ուրախ եմ որ թիվ է, բայց այդ թիվը նեն է, թե ոչ։ Եթե նեն է, մենք վերածում ենք չակերտներով null-ին, որտեվ JSON-ի օրենքը տենց է, ինքը տենց է աշխատում։ Իսկ եթե չէ, եթե ինքը թիվ է, այդ թիվը վերածում ենք ուղակի սովորական տեքստին եւ վերադարձնում ենք, օքեյ։ Հետո, եթե boolean-ը վերադարձնում ենք boolean տեքստային boolean-ին, հա, կամ տեքստային true կամ տեքստային false։ Եթե string-ը մենք պետք է հերիք չի որ տեքստային, դե string-ը արդեն տեքստա, չէ՞, բայց մենք իրեն պետք է փաթաթենք ճակետներով։ Ճակետները ոչ թե որպեսի իրան դարձնենք տեքստ, ինքը արդեն տեքստա, այլ է ճակետները ավելացնենք հենց որպես արժեք, հա, որպես հենց ճակետներն է թող լինեն հենց այդ տեքստի մեջ, որպես արժեք։ Հետևաբար մենք անում ենք սա։ Հիմա, եթե զանգված է լինում, մենք փաթաթում ենք այս բլոկերով Եվ ին մեջի բոլոր անդամները մենք նորից կանչում ենք մեր ֆունկցիան, որպեսզի ինքը այդ անդամներին վերածի JSON-ին տեքստին։ Այսինքն մենք ամեն անդամին ընդունում ենք որպես մի հատ առանձին արժեք, որը պետք է JSON-ի ենթարկել։ Իրան դարձնում ենք JSON եւ մնացած արժեքները եւ իրենց բոլորին կպցնում ենք իրար ստորակետներով իրար մեջտեղը։ Եվ ահա կպցնում ենք հետո այդ բլոկերի մեջ եւ վերադարձնում ենք պատասխանը։ Ինչ ենք անում օբյեկտի ժամանակ։ Օբյեկտի ժամանակ ուրեմն մենք վերցնում ենք օբյեկտի բանալիները, ամեն բանալիով պատտվում ենք եւ վերադարձնում ենք զույգ։ Ամեն զույգը ունի ճակետների մեջ, ուրեմն անունը բանալի եւ արժեքի համար մենք կանչում ենք էլի stringify json։ Հետեւաբար ինչ է ստացվում, որ եթե արժեքը ուղղակի թիվ է կամ տեքստ է, ինքը վերադառնում է որպես տեքստ ու մենք կպցնում ենք իրար։ Իսկ եթե օբյեկտ է, ինքը դառնում է JSON, այսինքն JSON-ի տեքստ, եւ հետո JSON-ի տեքստը մենք կպցնում ենք դա որպես օբյեկտ։ Հետևաբար, երբ որ օբյեկտը ունենում է օբյեկտ, որը ունենում է օբյեկտ, այս մեր ալգորիթմը շատ հանգիստ աշխատում է եւ կարողանում է այդ ամեն ինչը դարձնել մի հատ մաքուր JSON տեքստ։ Հիմա կարելի է նաեւ մի քանի ուրիշ բաներ անել այդտեղ։ Մենք գիտենք, որ օրինակ եթե մենք տալիս ենք օբյեկտ, որը ունի ֆունկցիաներ, JSON.stringify-ին, ինքը այդ ֆունկցիաներին ոնց որ բանի տեղ չի դնում, ինքը տեքստը վերադարձնում է, բայց տեքստի մեջ ֆունկցիա չկա։ Մենք չունենք այդ տիպի լոգիկա, այնպես որ բայց կարող ենք շատ հեշտ ավելացնենք։ Այսինքն մենք կարող ենք ընդհանրը ասենք sense, որ օրինակ ստեղ միջև map անելը մենք այս input-ը կարող ենք filter անենք, filter։ Այս sense։ Եվ ասենք, ուրեմն function ստա ուրեմն կստանանք մի հատ արժեք եւ մեզ պետք է վերադարձնել արժեքը միայն այն ժամանակ, այսինքն true այն ժամանակ, երբ որ ֆունկցիա չի։ Դենց որ եթե type of val-ը
հավասար չի function։ Չէ՞։ Այդ ժամանակ ուրեմն հենց միանգամից է զանգվածից բոլոր ֆունկցիաները կհանենք, հետո նոր այն մնացած մասը, որը ֆունկցիա չի, մենք կդարձնենք JSON-ի։ Իսկ ստեղ ինչ։ Դե այդ բանալիները մենք վեցեցինք, չէ՞։ Եկեք նախ եւ առաջ ֆիլտրացնենք այդ բանալիները։ That filter function, որը ընդունում է ուրեմն բանալի, եւ մենք վերադարձնում ենք ուղղակի այն ժամանակ, երբ որ type of, ուրեմն արժեքն է, չէ՞, մեզ պետք, այնպես որ input բանալի, երբ որ դա հավասար չի function-ին։ Խնդրեմ, այսպես։ Ու այս ժամանակ ինչ կստացվի, որ մենք նախ եւ առաջ ֆիլտրացնում ենք այն բանալիները, օբյեկտների, որոնք որ հղում են դեպի ֆունկցիաներ, հա՞։ Եվ այն մնացորդ բանալիները, որոնք որ չեն հղում ֆունկցիաներին, իրենց վրայով պատտվում ենք եւ ստանում ենք մեր JSON-ը։ Okay, սա մի քիչ ավելի ճիշտ իրավիճակ է եւ քիչ թե շատ կաշխատի։ Ուրեմն ես հղումը դեպի այս կոդը, ուրեմն կդնեմ վիդեոյի տակ։ Եթե հասցեր ունենաք, խնդրում եմ կոմենտներում գրեք։ Հույսով եմ այսքանը բարձր, շուտով կհանդիպենք։ Առայժմ։